ծխելը դա հիվանդությունա, ես ցանկացած ծխող մարդու որպես բժիշկ համարում եմ հիվանդ, ոչ միայն ես, այդպիսի մոտեցում, ծխելը դա հիվանդություն է, կախվածություն, հիվանդություն։ Խոսքը գնում է ամեն օր, հա, ծխող մարդկանց մասին, կամ մոլի ծխողների մասին կարելի ասել։ Եվ եթե կա միջոց, որ կարա մարդկանց ազատի այդ չարիքից, այդ հիվանդությունից, եւ քրքի շատերի առողջությունը, քրքի շատերի կյանքը, պետք է այդ միջոցից օգտվել։ Լինի դա օրենք, լինի դա պատիժ, լինի դա ինչ-որ մի միջոցառումների շարք, ինչ ուզում ալինի, եթե կա տենց մի բան, որ կարա մեր ազգակիցներին կամ աշխարհում ցանկացած մարդուն փրկի այդ չարիքից, դա միանշանակ երկու ձեռքով բոլորս պետք է համաձայնենք, դա չկա քննարկելու թեմա, այդ ուղղակի աբսուրդ է քննարկել ծխել թե չէ։ Ինչով ենք մենք տարբերվում ցիվիլ, հա, այլ երկրներից։ Եթե Միացյալ Նահանգներում, Եվրոպայում եւ այլ զարգացած երկրներում վաղուց մտել են այդ օրենքները ծխելու դեմ պայքարի, միթե մենք ինչ-որ մի արտարոց ազգ ենք եւ մեր մոտ այդ օրենքները չպետք է մցվի։ Մենք պետք է շատ ուրախ լինենք, որ նույնիսկ Ռուսաստանում քանի տարի այդ օրենքը գործում է։ Որոշ ցիվիլ երկրներում դա անկումված է, այդ հասարակական վայրերում չծխել, աշտանկի վայրում չծխել, ընդհանրապես հասարակական ոչ մի հասարակական վայրերում, այլ բնապահպան հավաքման ինչ-որ մի միջավայր, որտեղ հավաքում դրանք լինեն կանգառները, դրանք լինեն ինչ-որ նույնիսկ բացատրական միջոցառումները, շատ երկրներում դա արգելված է։ Երկար տարիներով ապրելով Ռուսաստանում միանշանակ կդ ուրախ է, որ այդ երկրում կար այդ օրենքը գործում էր։ Մենք հերոս չենք Ռուսաստանից, երևի թե շատ փոքր քայլ է մեզ անջատում, որ մենք հասնենք այդ մակարդակին, այդ օրենքների սահմանափակման։ Հավատացեք, դա հաճելի է, ես որպես պասիվ ծխող շատ հասական վայրը չեմ աճակում այն պատճառով, որ գիտե հարցը ունեք ծողների դահլիճ, եթե ոչ պետք է շատ ինչ-որ լուրջ պատճառ լինի, որպեսզի աճակեմ, բայց նա զերծ է մնում։ Գիտեք ինչ, եթե մենք 10 կամ 20%-ի վրա էլ ազդենք այս օրենքներով, բնականաբար դա էլ էլի լավ է։ Այստեղ խոսեցինք երեխաների մոտ пассив ծխողների, որպես երեխաների մոտ վնասակարությունների մասին, կուզենամ նշել շատ մայրիկներ դիմում են հենց նյարդաբանների, որ երեխան ունի մշտապես կրկնվող գլխացավեր։ Հավատացեք 10-ից եթե ոչ 9, 10-ից 10-ի մոտ, 10-ից 10 կամ 9-ի մոտ, այնց կոնկրետ ստատիստիկ տվյալներ չունեմ, բայց հիմնական բոլորի մոտ տանը ծխողներ կան, թե հայրիկը, թե պապիկը, թե կուզ մայրիկը, դրանք բոլորը ծխում են։ Կամ շատ հաճախ հաճախում են այնպիսի վայրեր, որտեղ որ ծխում են։ Մենք խնդրում ենք գոնե տանը չծխել եւ այլն, հավատացեք մենակ այդ խնդիրը լուծելով շատ-շատ երեխաների մոտ գլխացավերը պակասում են։